Եղեցիկ ու գուները պետք նկարել։ Ես լավատես չեմ, երբեք չեմ չարացել։ Համոզված եմ, որ այս դիրքորոշումը ու կյանքի հանդեպսերն է, որ ինձ պահել է մինչ այս տարիքս ու կարողացել եմ դիմանալ, ապրել ու նկարել, ասում էր նկարիչ Ստեփան Անդրանիկյանը։ Ես իրանաման, ես նույն ձևի ոնց որ պապան անհանգիստ ազդավորություն եմ, շուրջ գալի ասում էր, «Нужно смотреть на мир с радостным спокойствием»։ Ու 5 րոպե հետո պապան սկսում էր բղավել, ասում էր, «Պապա, բա ոնց с радостным спокойствием»։ Չէ, հագիս, ժպտալով։ Նկարիչների միությունում բացվել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարի Ստեփան Անդրանիկյանի անհատական հետահայաց ցուցահանդեսը, նվիրված նկարչի 90-ամյակին։ Շատ դժվար է, որտեղ ես չէի պատկերացնում, որ մենք այս ցուցահանդեսը հարած իրայում բացում։ Կինոնկարչությունը ինձ օգնեց ոտքի կանգնել, ասում էր Ստեփան Անդրանիկյանը, այստեղ ես ինձ գնահատված էի զգում։ Հենց կինոստուդիան էր, որ նրան ներկայացրեց վաստակավորի կոչման դեռ 1961-ին։ Հայֆիլմում նա հատկապես գնահատում էր աշխատանքը Փարաջանովի ու Մալյանի հետ։ Նրան գույնը իր լավագույն աշխատանքներից էր համարում։ Որոշեցինք, որ քանի որ 40 տարի է աշխատել է հայրիկը կինոյի ասպարեզում, և մի քիչ մի կոմ քաշեցի գեղանկարը, որը շատ էր պապան սիրում, ուզեցի ակցենտը դնեմ կարևորագույն, այդ շեշտը դնեմ հենց կինոյի վրա։ Այստեղ օրինակ ամիջական կապ կա Եգեբարովի և ֆիլմի հետ աշխատանքների մեջ, Հրաչյան Ներսիսյան դիմանկարը նկարահանվել է հենց նկարահանման ժամանակ, և այստեղ կադրավորումներ կան, և այլն, կամ ինչ-որ այդ շրջանի պորտրետներ, ճեպանկար կա, բան կա, դրանք են հետաքրքիր։ Կտավը, երբ դնում է մոլբերտի վրա, միտքը սկսում է աշխատել, մինչ այդ անորոշություն է, ասում էր Անդրանիկյանը։ Ինքը ամեն ինչ էր անում միաժամանակ, նա կարող էր միաժամանակ գեղանկար աներ, էսկիզ աներ, վազեր, խանութ, հավ բերեր, այդ հավը դներ էփեր, միաժամանակ երեխա քնածներ, թորնիկ քնածներ, հետո կաներ մոլբերտի մեջ ու ինչ-որ բան աներ։ Շատ երանդում, շատ անտայրացիր անձնավորություններ։ Վերջին շրջանում գեղանկարչի հիմնական թեման տիեզերքն էր։ Ինչպես տիեզերքը սահմաններ չունի, անվերջ է, այնպես էլ այս թեման է անսահման, անվերջանալիորեն կարելի է նկարել, ինչպես այն մարդկանց դիմանկարները, ովքեր հասել են աստեղային բարձունքների։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև օգոստոսի 28-ը։